Ռուս-ուկրաինական պատերազմը կարող էր չլինել, եթե Կիևում տեղի չունենար հեղաշրջում։ Ռուսաստանի նախագահն անդրադարձել է հակամարտության խորացման վրա Մայդանի ճակատագրական ազդեցության, դրա հետևանքով ուկրաինական հաստատությունների վրա արևմուտքի լիակատար վերահսկողության և Ուկրաինան նեոնացիստական երկրի վերաձևման մասին։ Կրեմլի ղեկավարի հավաստմամբ Ռուսաստանն այլ տարբերակ չուներ, քան ընդդիմանալը։ Եթե չլիներ государственного переворота на Украине в 2014 году, ничего бы не было. Եթե Ուկրաինայում 2014 թվականին հեղաշրջում չլիներ, պարզապես ոչինչ չէր լինի, քանի որ արևմուտքը փաստացիր վերահսկողության տակ էր վերցրել իշխանության կառավարման բոլոր մարմինները։ Այնտեղ շատերը չեն էլ հասկանում, թե ինչ են անում, որ իրենց պարզապես օգտագործում են ուրիշի խաղերի մեջ։ Իսկ մենք պետք է պայքարենք մեր շահերի, մեր ժողովրդի ու մեր երկրի համար։ Հենց դա էլ անում ենք։ Ձեր երեխաները հերոս են, դա նորմալ է, որ դուք նրանց որպես երեխա եք ընկալում, իսկ համացանցում ֆեյքեր ու տեղեկատվական գրողներ են, ոչնչին վստահել չի կարելի։ Այս բառերն ուղղված էին ռուս զինվորականների մայրերին, որոնց հետ Վլադիմիր Պուտինը հանդիպել է Ռուսաստանում մայրերի տոնի նախորեին։ Կրեմլի ղեկավարը ցավակցություն է հայտնել զոհերի հարազատներին։ Ուզում եմ, որ իմանաք, անձամբ ես և երկրի կառավարությունը վշտակցում ենք ձեզ։ Հասկանում ենք, որ ոչնչով հնարավոր չէ փոխարինել կորուստը։ Պուտինի հետ հանդիպմանը, սակայն, ոչ բոլորն են հրավիրվել։ Շատ մայրեր բազմաթիվ հարցեր ունեին ուղղելու։ Մենք զինծառայողներ ենք կորցնում, մեզ մոտ հարցեր են ծագում։ Այստեղ ենք արդեն մի քանի օր, ամենուր գնում, պահանջում ենք, փորձում ենք իշխանության հետ երկխոսել, սակայն մենք կարծես գոյություն չունենք։ Նմանատիպ հանդիպումներին զուգահեռ հրապարակվում են պատանդների փոխանակման արդյունքում ռուս զինվորականների վերադարձի տեսագրությունները։ Արդյոք այս կադրերը սփոփում են այն մայրերին, որոնք այլևս երբեք չեն տեսնելու իրենց որդիներին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության սեպտեմբերին հրապարակած տվյալներով ուկրաինական պատերազմի հետևանքով զոհվել է 5937 զինվորական։ Ըստ Կիևի, ռուսական կողմն ունի ավելի քան 86,000 զոհ։ Իսկ Ուկրաինայի քաղաքներում այլ պատկեր է. Մութ փողոցներ ու աղմկոտ գեներատորներ, այսպես են Լվովի բնակիչները դիմավորել սրտաշունչ եղանակը։ Տեղական իշխանությունները հայտնել են, որ քաղաքացիական ենթակառուցվածքների վրա գրոհներից հետո էլեկտրաէներգիան վերականգնվել է միայն 1/3-ով։ Կիևի դպրոցներում և այլ հաստատություններում բացվել է 400 կետ, որտեղ քաղաքացիները կարող են տաքանալ։ Այսօր Ուկրաինայում չկա որևէ ջերմակամ հիդրոէլեկտրակայան, որը թշնամական հարձակման ենթարկված չլինի, իսկ Եվրոպայի ամենախոշոր Զապորոժիայի ատոմակայանն օկուպացված է։ Չնայած դրան, այսօրվա դրությամբ մեր էներգահամակարգը դուրս է եկել ծանր դրությունից։ Էլեկտրաէներգիա արտադրողներն այժմ ապահովում են սպառման կարիքների 70%-ը։ Թեպետ հակամարտող կողմերը կրում են թե մարդկային և թե նյութական ահռելի կորուստներ, արևմուտքը շարունակում է հավատարիմ մնալ պատերազմն ավելի սրելու նախաձեռնությանը, զորավարժություններ անցկացնելով Ռուսաստանի և Բելարուսի սահմանին։ ՆԱՏՕ-ի զորախաղերին մասնակցել են Միացյալ Նահանգների, Լեհաստանի, Մեծ Բրիտանիայի, Ռումինիայի, Խորվաթիայի զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներ։ Ներգրավվել է 2000 զինվորական և 1000 միավոր ռազմական տեխնիկա։ Զորավարժությունների ընթացքին հետևել է Լեհաստանի պաշտպանության նախարարը։ Շարունակվում են նաև ռազմածովային զորախաղերը, որոնց մասնակցում են Դաշնքի որոշ անդամների, Դանիայի, Նորվեգիայի, Գերմանիայի օթուժն ու նավատորմը։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։